հաճախ տղամարդ ղեկավարներին կառավարում են կամ հավաքագրում են իրենց կանանց միջոցով, որովհետև դե ամեն դեպքում կինը այն միակ անձն է, որ կարող է բացարձակ վերահսկողություն ունենալ ամուսնու նկատմամբ։ Նույն Նիկոլ Փաշինյանը, նույն Զելենսկին, կամ Ռումինիայի նախագահը, կամ Գորբաչովը, չէ, իրենք ուղղակի կարելի ասել փալասներ էին եւ իրենց կանայքել արժեհամակարգերից զուրկ ամբարո կարելի ասել կանայք էին։ Անգամ իր թիկնազորի հարցը որոշում էր Ռայսա Միխայելովնան եւ ինքը անձամբ էր որոշում ում հանի, ում դնի։ Ես նրան գտնում եմ ավելի վտանգավոր կենթանի, քան ամուսնուն։ Միքայել Մինասյանն էր ասում, չէ՞, այդ ծծակի պատմությունը որ։ Այո։ Հիմա այդ կնոջ ապելությունը ամսական 50,000 դոլար ծախսել։ Փաշինյանը ոխ ուներ այս ժողովրդի դեմ։ Ժողովուրդը ամեն անգամ դուրս է եկել ընտրություն արել, բայց ասում են ամեն անգամ իրեն դեմ են տվել նախրի էշին։ Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Մուրազի ակումբում, ինչպես տեսնում եք, մի փոքր փոփոխություն է մեզ մոտ տեղ ունեցել, պայմանավորված Արցախում այս սաստիկ բլոկադայի հետ որոշեցինք ուղղակի կադրում չունենալ, ասենք ուտել խմելու տեսարան, այսօր հետաքրքիր հյուրեր ունեմ, հյուրերից մեկը չհասցրեց գալ ցավոք սրտի, Երևան Վարոսյանն էր փաստաբան, քանի որ իր պաշտպանյալին ձերբակալել էին, մի պատմություն կար այդպես, եւ երկրորդ հյուրը Ստիկին Նայարա Մելիքյանն է, շնորհակալ եմ Ստիկին Մելիքյան։ Ես եմ շնորհակալ։ Մեր ավերը ընդունելու համար, մի կողմից տխրեցի, որ Երևանը չեկավ, մյուս կողմից ուրախացա, որովհետեւ ասենք կլներ միայն հարց տվող տղամարդ եւ պատասխանող կին եւ հեշտ կլներ այս թեմայի շուրջ խոսել, ինչի մասին ուզում եմ խոսել։ Ուրեմն վերջերս ես ուսումնասիրում եմ, հաճախ եմ դոկումենտալ ֆիլմեր նայում քաղաքականության մասին եւ այսպես դոկումենտալ ֆիլմերի շարքեր այսպես տապալված պետությունների օրինակով եւ հետաքրքիր է, որ բոլոր այդ օրինակներում պետության ղեկավարի կինը քաղաքական ակտիվություն անհամապատասխան ակտիվություն է ունեցել եւ այդ պետությունները դժբախտության առաջ են կանգնել, մի կողմից Ուկրաինան, Զելենսկի կինը բավական ակտիվ է, մյուս կողմից ասենք աֆրիկյան մի շարք երկրներ, նույն ԽՍՀՄ փլուզման վերջին առաջնորդը Գորբաչովի կինը, մյուս կողմից մեր օրինակը Նիկոլ Փաշինյանը եւ իր կինը այդքան մեծ քաղաքական ակտիվությամբ, ամենևին փորձ չանելով կանանց թիրախավորել, եւ հենց դրա համար լավա, որ ձեզ հետ ենք խոսում այս թեման։ Ինչն է պատճառը, որ այն երկրներում, որտեղ ընդ որում վատ վիճակում չեն այն երկրները, որոնք կին ղեկավար ունեն, այլ այն երկրները, որոնք ունեն տղամարդ ղեկավար, բայց իրենց կինը այսպես ստվերային կառավարիչ է, այդ պետությունները ինչ են գնում կործանման, ձեզ համար հասկանալի է, այդ կանանց դեր ինչու՞մ է կայանում այդտեղ։ Բորի ջան, նախ եւ առաջ սկսենք նրանից, որ այդ բոլոր դեպքերում ձեր նշած այդ կանանց կողքին գտնվող տղամարդիկ, որոնք այդ պահի դրությամբ եղել են այս կամ այն պետության առաջնորդը, իրենք թույլ տղամարդիկ են։ Ես դրա հետ եմ կապում, որտեւ եթե իրենք լինեին ուժեղ եւ ինքնակամ տղամարդիկ, ապա դժվար թե այդ կանայք ակտիվանային, այսինքն գլխավոր պատճառը դա է, եւ այդ պարագայում կոպիտ ասած այդ մոխրագույն կարդինալի կամ սերի կարդինալի դերը ստանձնում են կանայք, բայց դա գալիս է նրանից, որ նման տղամարդիկ իրենք թուլակամ են, եւ այդ պարագայում ուրեմն այս կանայք սկսում են ուղորթել, մտնում են դաշտ, եւ սովորաբար մեր ունեցած այս տեղեկատվությամբ նաեւ փորձով պատմական մենք տեսնում ենք, որ նաեւ այդ կանայք իրենք իրենցից ոչինչ չեն ներկայացնում, այսինքն չունեն արժեհամակարգեր, եւ դա ի հակադրություն նորից այն պետությունների, որտեղ կանայք առաջնորդներ են եւ ամեն բան հաջող է, օրինակ կարող ենք այդ նույն Իսրայելի նաեւ, չէ՞, Գոլդա Մեյրի, այո, որ կինը ծանր շրջանում է առաջնորդ, այո, եւ ասենք շատ կարծում եմ դրական բաներ կարելի է խոսել այդ առաջնորդի մասին, այսինքն ցանկացած դեպքում, երբ որ լիդերը առաջնորդը ինքը իրենց ոչինչի ներկայացնում, կլինիկին կամ տղամարդ, այդ պարագայում տվյալ պետությունը հայտնվում է սարսափելի ծանր իրավիճակում, եւ կոնկրետ մեր դեպքում, եւ Ուկրաինայի դեպքում ով Զելենսկին, ընդհանրապես մարիոնետ, ինչ որ մի էժանագին դերասան, բայց որը նույնպես կարողացավ շատ լավ ժողովրդին խաբել այդ նույն լոզունգներով, որ ես ձեզնից մեկն եմ, ես Փաշինյանը հիշում եք ինչ էր ասում, բոլորս վարչապետ ենք,
Մի խոսքով ես կարծում եմ այդ կանանց այդ դերը արժևորվում է կամ դառնում է գործում միայն այն պատճառով, որ այդ տղամարդիկ նրանց կողքին կանգնած ուղղակի թուլամորթ։ Իսկ այստեղ գուցե այլ պատճառ կա, Տիկին Վելիքյան, օրինակ, որտեղ կան պետությունների օրինակներ, որտեղ ինչ որ մեկ եղել է երկրի ղեկավար, այդ մոխրագույն կարդինալը, սերրի կարդինալը ռուսերեն ասած, եղել է տղամարդ, իրանք այսքան վատ վիճակում չեն հայտնվել։ Իսկ գուցե պատճառն այն է, օրինակ, որ մենք գիտենք, չէ, որ այդ համաշխարհային այդ գործակալական պատմություններից, որ հաճախ տղամարդ ղեկավարներին կառավարում են կամ հավաքագրում են իրենց կանանց միջոցով, որովհետև դե ամեն դեպքում կինը այն միակ անձնա, որ կարող է բացարձակ վերահսկողություն ունենալ ամուսնու նկատմամբ։ Ձեզ մոտ էլ է տպավորություն, որ օրինակ Նիկոլ Փաշինյանին ու մնացած այդ անունները, որ նշվեց, իրենք կառավարվում էին և հիմա Նիկոլը կառավարվում է ինչ-որ հատուկ ծառայություններ կամ կանանց կնոջ միջոցով, Աննա Հակոբյանի միջոցով։ Ես ինչու եմ սա ասում, ներողություն, որովհետև երեք բառացիորեն դոկումենտալ ֆիլմ էի նայում Միխայել Սերգեյեվիչ Գորբաչովի մասին, որտեղ ասում են, որ անգամ իր թիկնազորի հարցը որոշում էր Ռայսա Միխայելովնան և ինքը անձամբ էր որոշում, ում հանի, ում դնի և կադրային քաղաքականության մեջ էր խառնվում, հա, արդյոք այս վարկածը կյանքի իրավունք ունի, որ Նիկոլին և իր նման մյուս առաջնորդերին ուրիշ օտար ուժերը կառավարում են կանանց միջոցով։ Միանշանակ, բայց նորից դրա պատճառը բուն պատճառը այն, որ այդ նույն Նիկոլ Փաշինյանը, նույն Զելենսկին կամ Ռումինիայի նախագահը կամ Գորբաչովը, չէ, իրենք ուղղակի կարելի ասել փալասներ էին և իրենց կանայքել արժեհամակարգերից զուրկ անբարո կարելի ասել կանայք էին, մարդակերներ, որոնք չէին կարող որևէ դրական ազդեցություն ունենալ իրենց ամուսիների վրա, և քանի որ նրանք լծված են մեկ նպատակով, այն է տվյալ պետությունը քանդելու, իսկ ամուսինը թուլակամ ինչ-որ մեկն է, այո, նման կանայք իջեցվում են, որպեսզի նաև ինքնասմա տնավարի, նաև ներսից կատարեն այդ շատ կարևոր գործը, այդ տարբեր կենտրոնների, չգիտեմ, ես դրանց անվանում եմ կոյուղային կենտրոններ, դրանց կողմից իջեցված ծրագրերի իրականացման առումով, այո, որովհետև նման կանայք շատ վտանգավոր են։ Եվ ես նաև ավելին ասեմ, ես գտնում եմ, որ մինչ օրս նաև մեր այս 30 և ավել տարիների ընթացքում գրանցած բազմաթիվ անհաջողությունների, այլանդակությունների, ամենաթողության, անպաշտպանության, նորից դրա գլխավոր մեղավորները նաև մեր առաջին դեմքերի կողքին կանգնած կանայք են եղել, որոնք որևէ կերպ, ես չեմ ասում իրենք մտնեին քաղաքականություն, բայց սաստեին իրենց ամուսիների ախորժակը, ժամանակ առ ժամանակ հիշեցնեին, թե նրանք ինչի համար են եկել իշխանության։ Որտեղից են սկսել։ Այո, և եթե ասում այդ կանայք իրենց բարոյական նկարագրով, իրենց արժեհամակարգերով ինչ-որ բան արժենային, ապա նրանց տղամարդիկ ես վստահ եմ բոլորովին այլ վարքագից կդրսևորեն։ Այդ այնուամենայնիվ բոլորին չհամատենք Աննա Հակոբյանին, որովհետև սա սադե։ Չեմ համեմատի, այստեղ հակառակ պատկերն է, այսինքն եթե այն դեպքում, նախորդների դեպքում այդ կանայք եղել են ստվերում, իրենք ըստ էության ուղղակի լրություն են պահպանել և որևէ զրո ազդեցություն են գործել, այս դեպքում սա ակնհայտ է, որ ինքնակառավարում, և ես մեկ անգամ չի որ ասել եմ, որ ես նրան գտնում եմ ավելի վտանգավոր կենդանի, քան ամուսնուն։ Դուք վստահ եմ ընթերցել եք, կամ եթե այսպես նյարդային համակարգը չի ներում ընթերցել Աննա Հակոբյանի գրառումները, ինչ-որ մեկը փոխանցել է, ինչ-որ գրում էր վերջին օրերին, որտեղից կարող է կնոջ մոտ ձևավորվել այդպիսի ատելություն մի ժողովրդի նկատմամբ, որի ներկայացուցիչն է նաև ինքը։ Ես կարծում եմ նորից պատճառը, որտեղ այնուամենայնիվ, չէ, ասենք կնոջ մոտ իհարկե ու ես եմ տենց, որ կարող լինի բացառիկ ատելություն, բայց շատ ծանր դեպքերում, որտեղ կին ամեն դեպքում մայրը ինքը նաև ժողովրդին, հա, այսպես մայրական սիրով, որտեղ բոլոր իր որդիներն են, բայց փաստորեն ինքը օրինակ չխորշեց հայտարել, այն էլ սուտ հայտարել, որ 11,000 դասալիք են, այսինքն իր համար խնդիր չէ իր որդիների, իր որդու տարիքի 11,000 հոգու ուղղակի դասալիկ, վախկոտ, փախտող ներկայացնեն։ Բորիս ջան, այդ կինը, եթե ունենար մարդկային նկարագիր, նա դեռ պատերազմից առաջ արդեն հայտարարում էր, որ
այդ բոլոր զոհերը պատերազմի արդյունքում եղել են անիմաստ, այսինքն նա անկամը այո հանում ոչինչի, եւ հետեւաբար ավելի ուշ արդեն պատերազմից հետո նրա առած հայտարարություն դասալքության մասին կամ մյուս բոլոր արտահայտությունները դրանք զարմանալի չեն այլևս, քանի որ մենք հիմա գիտենք 100%-ով, ես համենայնիվ դրանում վստահ եմ, որ այդ մարդիկ եկել են ծրագրով եւ նրանց հայտարարություններում կամ արտահայտություններում պատահական ոչինչ չկա։ Ինչու է նա այդքան ատում այս ժողովրդին, պատճառները բազմաթիվ են։ Առաջինը ես նորից պնդում եմ, որ եւ ինքը եւ Նիկոլ Փաշինյանը, նրանք որպես այդպեսին ընտանիք չեն ունեցել, նրանք ընտանեկան սեր, ջերմություն, դաստիարակություն վստահ են, չեն ստացել, եւ հավերժ եղել են, ինձ թվում է, իրենց այդ տարիքում, որ շատ կարևոր է, գիտես, այդ երիտասարդ կամ փոքր տարիքում ստացած այդ սերը ամբողջը, դա մի բագաժա, որ դու հետո քեզ հետ տանում ես հասուն կյանք եւ երբեք չես չարանում։ Էլ չեմ ասում սոցիալական ապահովություն, այսինքն երբ որ ընտանիքը միշտ լինում է ապահով վիճակում եւ ոչ թե հետո ինչ որ մի պահի գալիս է իշխանության, հանկարծ ինքը զարմանում է։ Միայն իշխանության չէ, իշխանության գալուց առաջ էլ իրենք իրենց գումարը այդպես մաքուր ճանապարհով չէ։ Միանշանակ։ Շանտաժը գրող Միքայել Մինասյանն էր ասում, չէ՞, այդ ծծակի պատմությունը որ։ Այո։ Հիմա այդ կնոջ ապելությունը ամսական 50,000 դոլար ծախսել։ Այո։ Եվ բացի դրանից, ես վստահ եմ նաև պայմանավորված նորից այդ տարբեր տրավմաներով, որ նրանք ստացել են իրենց մանկական կամ երիտասարդական տարիքում, նրանց այդ կյանքի որակը, որ իրենք ինչ գործակների մեջ են եղել շառնակ, եւ վստահ եմ, որ այդ կոմպրոմատները նրանց վրա եղած, իհարկե նաեւ չմոռանալով այդ մյուս կողմը, որ այդ կոմպրոմատները ստեղծել է, դուք մի անգամ շատ լավ ասեցիք, չէ, որ զարմանալի չէ, որ այսքան ատում են, որտեղ այդ մարդկանց գլխին կոպիտ ասածնից, բան ճիշտ է, իրանք եղել են հրեշ, որտեղ եթե չլինեին, չէին ներքաշվի նման գործարույթների մեջ կամ նման բաների մեջ, բայց համենայնիպես դա եւս նպաստել է, որպեսզի նրանց մոտ գեներացվի այդ սուպեր ապելությունը հայ ժողովրդի եւ ամեն հայկականի նկատմամբ։ Գիտեք, այդ կոմպրոմատների պահը շատ կարեւոր է, ինչու, որովհետեւ մարդու ցանկացած բացասական գործողություն ինչ որ նախկինում եղած տրավմայի հետևանք է, այսինքն մարդը փորձում է այդ տրավման հաղթարել կամ արդարացնել իր գործողությունները, եւ ես վստահ եմ, որ այն ատելությունը, որը ձևավորվել է Նիկոլ Փաշինյանի մոտ, ոչ միայն նրանից, որ ինքը մանուկ հասակից որփացել է, գյուղում ապրել շատ վատ պայմաններում, եւ գիտենք ընտանիքի պատմությունը, շատերս են գյուղում ապրել, այդ վիճակի չենք դարձել հոգեբանորեն, բայց տեսեք, Փաշինյանը ոխ ուներ այս ժողովրդի դեմ, որովհետեւ ոխ ուներ քաղաքական էլիտայի դեմ, ոխ ուներ Հայաստան պետության դեմ, ոխ ուներ, կարծեմ, ազգային անվտանգության ծառայության դեմ, որտեղ այդ ծառայությունը ոչ միայն իրան շանտաժերի ենթարկում, կոմպրոմատ, այդ ծառայությունը իրեն դարձրել էր գործակալ, եւ ինքը, այսինքն, մի հատ փունջ էր ատելության, որը բերեց հասցրեց սրան։ Այո։ Լավ, ինչպես կարելի է հաղթահարել ատելությամբ լցված մարդու այս իշխանությունը։ Ինչ ոմանք ասում են, սիրով կարելի հաղթահարել, արդյոք հնարավոր է այս։ Ոչ։ Այդ մարդը թե սեր չի տեսել, այդ մարդը թե իր ամեն քայլը, անգամ իր ընկերությունը հաշվարկի մեջ է եղել, այսինքն ինչքան իրան օգուտ կլինի, չգիտեմ, ինչքան վնաս կլինի, հա։ Որիջան, հնարավոր չի, ինչու հնարավոր չի, տես, խոսեցինք տրավմաներից, խոսեցինք նաև թե դա արդարացիորեն, թե անարդարացիորեն ինչպես է հալածվել, եւ գիտես, փաստորեն այդ մարդու մեջ նստած է վախը եւ անվստահությունը, յուրաքանչյուրի նկատմամբ, ներառյալ ես վստահ եմ, նա անգամ չի վստահում իր կնոջը կամ իր երեխաներին, այսինքն նրա մոտ կա այդ հիվանդագին անվստահությունը եւ շարունակական վախը, եւ դա մենք ամեն օրը տեսնում ենք, անհավասարակշռված մարդ է այդ մարդը, եւ ցավոք սրտի նա հիմա արդեն վաղուց անցել է այն տարիքային շեմը, երբ որ նրան կարելի է ռինկարնացիանել եւ հետ բերել նորմալ վիճակի, այսինքն ցավոք սրտի սա այն դեպքը չի, որ իրեն կարելի է սիով հանդուրժողականությամբ կամ ինչ որ օգնելու ցանկության պարագայում դուրս բերել այդ իրավիճակից, ինքը արդեն կորուսյալ հոգի է,
Ես վստահ եմ, եւ առավել եւս 18-ի թավիշ հոչեցալից հետո արդեն նա այնպեսի տեղ է մտել եւ հասել է այնպեսի անդառնելիության կետի, ես կարծում եմ, որ որևէ մեկը նրան այլևս չի կարող օգնել ամենամեծ ցանկության պարագայում։ Եւ ես կարծում եմ նաեւ դա է, որ ինքը իրան կարող է օգնել, ինքը չի կարող, որովհետեւ եթե ինքերին կարողանար օգնել, ինքը չեր մտնի, չեր հասնեի դաշտ, եթե ինքը ունենար այդ կամային որակները, ինչքան էլ որ ինքը հալածված լիներ, ինչքան էլ դժբախտ լիներ, ինքը կհաղթահարեր, մարդասիրությունը իր մեջ, մարտեսակը կհաղթեր։ Եթե ոչ, դա նշանակում է, որ ինքը կորցված հոգի ունի։ Այո։ Եվ հետևաբար հիմա հենց այդ է, ինչի՞ անա այսպես գնում, ասում նա տարան։ Ինչի՞ ա ոչ վերջ, որտեղ ինքը հասկանում է, որ վերադարձի շանս ինքը չունի ցանկացած պարագայում, իրան մնացել է սա, որպես ինքը ավարտին հասցնի, եւ այս հրեշավոր ծրագիրը, եւ դրա դիմաց իրան ինչ որ երաշխիքներ են միգուցե խոստանում, թեև դա իրան չի փրկելու, ինքը շատ լավ հասկանում է նաեւ, որ այդ երաշխիքներն էլ հիմնավոր չեն, որ Վարկյանին ինքը իր տերերին այլևս պետք չէ լինի իրեն հեռացնելու են, եւ այս ամենով պայմանավորված այս շարունակվում է այս մեր դժոխային վիճակը, եւ նաեւ իհարկե ինչի՞ աշխարհակում, որտեղ մենք գիտենք մեր ժողովրդի ապատիկ վիճակը, մենք գիտենք մեր անտարբերությունը, ընդհանուր հանրային ամբողջ դաշտի եւ քաղաքական եւ մյուս բոլոր, այսինքն դրա համար ես մի ցախ կցեմ գրակ։ Իհարկե։ Մի խոսքով բոլոր նրանք ներառյալ մեր այսպես կոչված առաջին նախագահը, որը հիշում եք, երեք նախագահների եւ ահապարի հանդիպումից հետո, երբ որ գնաց հանրային Պետրոս Ղազարյանի մոտ հարցազրույցի ժամանակ հայտարարում էր, որ մենք պետք է օգնենք Նիկոլին, ոչ թե փորձենք նրան հեռացնել, այլ օգնենք, ես նորից ուզում եմ հիշեցնել, որ այդ մարդը օգնության կարիք չունի եւ ոչ էլ ակնկալում է օգնություն, նա շարունակելու է իրականացնել իր դժոխային ծրագիրը եւ դա անելու այնքան ժամանակ, քանի դեռ մենք դա հանդուրժելու ենք։ Ես առաջին անգամ, որ ձեր մասին լսեցի, դե որպես լրագրող մարդ փորձում եմ հասկանալ ում հետ գործ ունի, մտա ձեր Facebook-ների, այսպես փորփրում եմ տեսա, այսպես զարմանալիորեն սթափ, զարմանալիորեն ինչի, որովհետև բոլորս էինք կարծեք թե այդ մոլորության մեջ 2018-ից դրանից առաջ, բավական այսպես սթափ քաղաքական պատկերացումներ ունեիք եւ շարունակում եք ունենալ։ Հիմա հանգամանքների ցավալի հանգամանքներու բերումով դուք հայտնվեցիք հրապարակային քաղաքական process-ների մեջ, գործնական հանգամանքների բերումով ես եմ քաղաքական process-ների մեջ, կամ այսպես կուլիսային որոշակի տեղեկությունների տիրապետում վստահ եմ դուք եք տիրապետում։ Ինչու է հայկական քաղաքական դաշտը այսքան թաղված ստի մեջ ձեզ համար հասկանալ, որովհետեւ գիտեք, կան լիքը տեղեկություններ, որոնք չեն հրապարակայնացվում, որոնք չեն ասվում, ընդ որում դա պետք է, ես կարող եմ գրել որպես լրագրող, բայց շատ լավ կնա, որ քաղաքական գործիչները դրա մասին խոսեն։ Ինչու են բոլորը կարծում, թե ժողովուրդը հիմար է, կամ գրեթե բոլորը կարծում, որ ժողովուրդը հիմար է, իսկ իրենք խարոշիներն են, որ այսենց կնստեն, իրենք իրենցով որոշեն այդ էլիտայով սրճարաններում, ռեստորաններում, հա, սրճարաններում, ռեստորաններում, իսկ վերջում ժողովրդին ինչ պետքա կասեն, ինչի այդպես, ինչի մարդկանց չի տրվում տեղեկատվություն, որ այդ ժողովուրդը այդ տեղեկությունից ելնելով որոշում կայացնի, ոչ թե այսպես ենթադրություններով, կեղծ տեղեկություններով, եղած տեղեկատվության վրա, ասի դե սա է, սպես է, սպես է որոշում։ Բորի ջան, մեզ մոտ 30 գումարած տարի դա է աղել, ես որ ասում էի, որ միտումնավոր մեր հանրությանը բերեցին ես անասնական մակարդակին, որտեղ իրենց պետք էր կառավարելի հանրություն, եւ մարդիկ, ովքեր ի վիճակի չեն վերլուծելու կամ դրամաբանելու, եւ դրա նորից գլխավոր բանը, գիտեք, պատճառը մեր կրթական համակարգի ավերումն էր ըստ էության, մնացած համակարգերը մոռանանք, բայց կրթական համակարգը եւ մարդկային ռեսուրսը դա թիվ 1 ստրատեգիական զենքն է ցանկացած պետության, ցանկացած ժողովրդի, ցանկացած երկրի։ Հիմա ինչու իրենք չեն ուզում անկեղծ խոսեն։ Նախ եւ առաջ ասեցի այդ պատճառներով, քանի որ իրենք 30 գումարած տարի հաջողել են ժողովրդին խաբել, եւ իրենց թվում է, իսկ իրենք ուրիշ դաս չգիտեն, եւ նորից այդ տարիքային անում են, կետում են գտնվում, որ չեն էլ կարող վերադասավորվել կամ վերադաստիրակվել, ունեն կարծրատիպեր, եւ իրենց թվում է, որ իրենք կշարունակեն այսպես հաջողությամբ մանիպուլացնել ժողովրդին, բայց գիտեք ինչն է ամենամեծ ողբերգությունը այսօր մեր, որ ժողովուրդը հասել է այնպիսի վիճակի ապատիկ, որ ինքը դարձել է բթացած,
անտարբեր մի հատ մարմին, որի վրա դու ամեն օր տասնյակ հարվածներ ես մարմնին հասցնում, բայց ինքը այլևս ոչ ցավազգում եւ ոչինչ, այո, բացարձակապես որևէ ռեակցիա չի տալի։ Սա հենց այդ ամենի արդյունքում ա եղել, ինչ որ արել են 30 գումարած տարիներ, պատճառները ասեցի, որպեսզի ունենան կառավարելի հանրություն, որպեսզի վերարտադրվեն։ Եվ գիտեք, ամենատխուրն ինչն է, որ այս ժողովրդին էլ մենք մեր ժողովրդին չասեմ, այս մեր ժողովրդին չեն կարող մեղադրել, ինչու, որտեղ փաստորեն ժողովուրդը ամեն անգամ դուրս է եկել, ընտրություն է արել, բայց ասում են ամեն անգամ իրեն դեմ են տվել նախրի էշին, որտեղ այդ թեկնածուներն են, որոնք նետվել են դաշ, մինչև էս էշը, մինչև էս էշել չի, մինչև էս հրեշը, բոլոր այն թեկնածուները, որոնք նետվել են դաշտ որպես անդիմադիր, անդիմադիրներ, նրանք էլ անդիմադիր չեն եղել։ Նրանք նորից եղել են դեկորացիաներ, այդ օրվա իշխանության, այսպես ասած, կլենտուրան։ Եվ ժողովուրդը փաստորեն ում էլ որ ընտրել է, ինքը խաբվել է։ Եվ դրա համար այսօր ժողովուրդը, կոպիտ ասած, եկել է հասել այդ կետի։ Փաշինյանն էլ լավ դաս է քաղել, այսօր գնում է ավականո ընտրությունների, բացի ԵՐԿՊ-ից, առնվազն 4-5 այսպես երևացող ուժ է, Մանեթ Հանդիլյան, այս ընդրում շատեր վախում են այս անունները, այո, չէ, բացի Դավիթ Խաժակյան, Արամ Զավենի Սարգսյան, եւ հետաքրքիրը գիտեք որն է, որ ճշմարտությունը երբ որ ասվի, ինձ ես համոզված եմ, որ շատ բան կփոխվի, որովհետեւ տեսեք, այլ բանա, որ մարդը ինչ որ ենթադրություններ կանոն է, այլ բանա, որ ճշմարտ, օրինակ, սկսում են ինչ որ process, ես միշտ ասում եմ, այսօրվա անդիմությունը հավանական վաղվա իշխանությունն է, եթե դու ուզում ես վաղը լավ իշխանություն ունենալ, դու պետք է քննադատես այսօրվա իշխանությունը, որ ինքը լավ անդիմությանը, որ ինքը լավ անդիմություն լինի, իսկ մեր մոտ հակառակն է, անդիմության մասին կամ լավը կամ ոչինչ, տպավորությունը թե մեռել է, մեռել է, մեռել է, անկեղծ լինենք, ասենք որ մեռել է ըստեյության, որպես այդպիսին այդ ընդդիմությունը չի էլ եղել, ես այդպես եմ կարծում, դա նորից ըստեյության ժողովրդին զբաղացնելու, մանիպուլացնելու ձևեր, ուղղակի այս անգամ ասեմ, չստացվեց, որտեղ ժողովուրդը արդեն հոգնել է եւ ժողովուրդը հարց է տալիս, ասում է, եթե ես պետք է Նիկոլին հերացնեմ, որպեսզի բերեմ իշխանության Նիկոլին Բերողին, այո, ապա ինչի եմ գնում դրան։ Իսկ ով է ժողովուրդը, ինչի եմ սա արցում, որովհետև ես համոզված եմ, որ մեր, որ վաղուց արդեն մեր խնդիրը Նիկոլը չի, ինչու, որովհետև երբ որ փողոցում դուք տեսակ են նորը անհետորացնելի ծնողները, երբ որ փողոցում իրանց ասում են անասուններ, ու դա ասում է հասուն անասուն, տեսակ դու տղամարդեր իբրև թե հոգեասաբանորեն, երբ որ այդ ծնողներին զոված տղաների, անգամ կապ չի այդ տղաները, հերոս են, պատահաբար են զոհվել, չգիտեմ, հրթիռանկել, այդ մարդիկ իրանց կյանքը տվել են այս պետության համար, կապ չունի ինչպես, բայց գնացել են պատերազմ, այդ կյանքը տվել են այս երկրի համար, այդ իրենց ամենաթանկը այս պետությանը տված ծնողներին հայհոյում են, զրպարտում, ընդ որում ամենավերջին հայհոյանքները, այստեղ արդեն խնդիրը միայն Նիկոլը չէ, որովհետև Նիկոլին դու հեռացնես, անգամ եթե հեռացնես, այս մարդիկ մնալու են հասարակության մեջ, որն է դեղատոմսը, որ ոչ միայն Նիկոլին հեռացնես, այլ այն բարքերը, որոնք ձևավորվել են այս 30 տարիների ընթացքում, իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության տարին բյուրեղացել են, խրախուսվել են, հղկվել են, դրանք ես դուրս կան, որովհետև ես չեմ բացառում, որ մարդիկ կարող են այդ նույն ծնողին անասուն ասող մարդը կարող դուրս գա Նիկոլին հանել եւ ավելի բեթար մի անասունի բերի իշխանության։ Միանշանակ Բորիս ջան, եւ այդ մարդիկ ես նմաններին, որոնք զոհվածի ծնողին կամ անհետ կորածի ծնողին կարող են վիրավորել, ես ասում եմ, նրանք կարող են անգամ մանկապեղծներ լինել, այսինքն նրանք ամեն ինչի ընդունակ են, դա այդ հատվածն է, բայց ինչու է այդ հատվածը այսօր այսպես ակտիվ։ Նորից եւ կրկին, գլխավոր պատճառը անպատժելիությունն է եւ նաեւ էլիտաների կրկնօրինակումը։ Երբ որ այդ կարգի մարդիկ, որոնք չունեն բարոյականություն, արժեքներ եւ այլն, տեսնում են իրենց այսպես կոչված վերնախավերի պահված, կնրանք ճիշտ ու ճիշտ կրկնօրինակ։ Չէ, բայց անպատժելիություն ասելով մենք ինչ նկատենք, օրենքը չի պատժել այդ մարդը։ Իրի պատժի։ Ես գիտեմ, հիմա տեսեք, դրա այդ կապը, դե այս իշխանությունը, երբ որ հեռացվի, դրանից հետո, որտեղ մենք չենք կարող, դա շատ մեծ հատված է, այդ բոլորին չենք կարողանա։ Հիմա այդ իշխանության ալտերնատիվ ուժ կա, այսօր ուղղակի չեմ տա այդ ուժի անունը, ընդդիմության մեջ երևելի ուժերից մեկն է, որը մի քանի շաբաթ առաջ
հարցակվել էին ինձ վրա, ամենավերջին հայանքներով, ընդ որում ցանկացած մարդ, որը հայում է, գիտի, որ այդ հայանքի պատասխանը կստանա, այսինքն ինքը ըստ էության ինքն իրեն է հայում, որտեղ դա անպատասխան չի մնում, բայց սրանք են Նիկոլին փոխելու, սրանք են փոխարինողները, որովհետև եթե սրանք են, ես չեմ հասկանում էդ ինչ փոխարինում է, լավ թե վատ, դեռ հարց է։ Երկրորդը, եթե օրենքը չի պատժում, գնում ենք ինքնադատաստանի ճանապարով, սա հրաշալի միջոց է, լիքը մարդկանց չեզոքացնելու, որովհետև ենթադրենք, կա ասենք Բորիս Մուրազի, Արթուր Համբարձումյան, Նայարա Մելիքյան, չգիտեմ, մարդիկ, որոնք ասում են ճշմարիտ, այսպես համեստություն չեմ անելու, էլի, այո, ես ես հատկապես 5 տարին վաստակել եմ ասելու, որ ես ասում եմ ճշմարտությունը, առանց նայելու այդ ճշմարտությունը ու մասին է։ Ասում են ճշմարտությունը, իմանալով, որ ես մարդիկ գնալու են ինքնադատաստանի, ես ինչ որ քաղաքական ուժի ներկայացում եմ, իմ շարքերից ամենավերջի մի սրիկայի բան, մի կեղտածնի, հա, ոնց որ Վարամ Սահակյանն ասում, ասում գնա այս մարդուն հայի, իմանալով, որ ինքը հակադարձ ֆիզիկական գործողությունն է, պատժելու է եւ հայտնվելու է բանտում, ինչ հեշտ ճանապարհ է լիքը մարդկանց չեզոքացնելու։ Հիմա ոչ օրենքն է, ոչ ինքնադատաստանն է, չգիտես ինչ անես։ Բորիս ջան, մենք այսօր շատ ծանր ողբերգական իրավիճակում ենք հայտնվել, հատկապես այն մարդիկ, ովքեր հասկանում են, որ այսպես մենք որևէ տեղ չենք հասնելու, եւ որոնք ասեմ ունեն արժեհամակարգեր, մենք իսկապես, ես օրինակ օրվա ընթացքում չգիտեմ քանի անգամ եմ խելագարվում, որովհետև ինձ համար այն, որ ես իմ ազգին չեմ ճանաչել կամ ունեցել եմ այդ կարծիքը, որ իմ ազգը ամենալավ, ամենա, չգիտեմ, հասնող, ամենաօգնող եւ այլն, եւ այսօր, երբ որ ես տեսնում այո, զինվորի ծնողին զոհված կամ անհետ կորածի ծնողին հայ հայոյող, ես չեմ կարողանում հասկանալ կամ նույնականացնել ինձ տվյալ մարդկանց հետ։ Արդյոք կարող է այսօրվա այս ընդդիմություն կոչեցյալը գալ եւ դառնալ փրկիչ։ Իհարկե ոչ, եւ հենց այդ պատճառը, որ չի գալիս, այդ պատճառը, որ մեր երկրում այսօր քաղաքական պրոցեսները չեն ընթանում, ինչի որ այդ պրոցեսների համար որպես վարելիք ժողովրդի աջակցություն, այս ժողովուրդը շատ լավ հասկանում է, ում պետք է փոխի ումով, եւ հետեւաբար ես չգիտեմ ինչ պետք է լինի, որ մեր դաշտը մաքրվի, որպեսի ծնվեն նոր ուժեր, որոնք այդ քաղցկեղով վարակված չեն, որտեղ մեր երկրում տիրած 30 գումարած տարիներ քաղցկեղը մետաստազները գցել է, եւ այդ մետաստազները ամենտեղ են, եւ նաեւ այդպես կոչված այդ ընդդիմության, որը որ ըստ էության եղել է միշտ տվյալ այդ օրվա իշխանության կլիենտը։ Հիշում եք, կար մեր եւս մեկ հիմա նորից անունը չտանք, որ ասում են դրանք մեր հաճախորդներն են։ Հիմա սրանք բոլորը մեկը մյուսի հաճախորդ է, այո, եւ հետեւաբար իրենցից փրկիչ դուրս չի գա, որտեղ իրենք այդ նույն այլաստեր հայախառն ամենացածր մակարդակի վրա գտնվող մարդիկ են։ Ես ասում եմ, այսօր նորից կարող ենք խոսել մեր ժորնալիստների միության նախագահը այսօրվա, ինչ դիրքորոշում ունի, պահում է ինքը այդ պարիտետը չեզոքությունը դաշտի նկատմամբ, ոչ։ Ես հարցում եմ, այդ դեպքում դուրս եկեք, հրաժեշտ տվեք այդ պաշտոնին, գնացեք, ո՞ւմ նկատմամբ, Նիկոլի նկատմամբ չեզոքում, դաշտի, քաղաքական դաշտի նկատմամբ, բայց եթե դու նստել ես, զավթել ես այդ պաշտոնը, բայց առավոտից իրիկուն անում ես ՀԿ-ի գովքը, բաժանում ես, դու ինքդ խոսում ես ընդեմ սև ու սպիտակների, բայց դուք բաժանում եք սևերի ու սպիտակների, բոլոր նրանք, ովքեր ձեզ քննադատում են, այլևս հարցազրույցի չեք հրավիրում, անտեսում եք, չգիտեմ, այ տենց վայրահաչում եք, տարբեր տեսակի վիրավորական եւ այլն ձևերով կամ անգամ սպառնում եք, այլևս չենք լուսաբանի ձեր ակցիաները, դա ի՞նչ է նշանակում, նշանակում է, որ դու նմանատիպ ոչնչություն ես ուրիշ, եւ այսօր էսա որտեղ որ նայում ես, որ դաշտ ուզում ես գնա, կլինի, ասում են ժուրնալիստիկան, կլինի քաղաքական, կլինի, չգիտեմ, պաշտպանական, ամենտեղ նույն վիճակն է, այնտեղ մարդիկ են նստած, որոնք իրենց խաղն են խաղում։ Ես իհարկե կարծում եմ, դեռ հնարավորություն կլինի ժուրնալիստիկայի խնդիրների մասին խոսելու հենց լրագրողների հետ, բայց ցավով պետք է ասեմ, վերջերս այդ իմ նկատմամբ հարցակում, որ իրականացվել է, այդ մարդկանց գրառումները հայտնվել էր իբրև թե գործընկեր լրատվամիջոցներում։ Տեսեք, մենք խոսում ենք ընդդիմության մասին, բայց ես չեմ կարող մի կերպար չառանձնացնել, ես կարծում այնուամենայնիվ Ռոբերտ Քոչյանը, բայց միայն Ռոբերտ Քոչյանը, ոչ թե իր թիմը,
տարբերվում է իր կերպարով, ես սա ինչ եմ ասում, որտեղ տեսեք, ես տեսել եմ քաղաքական շատ առաջնորդների, ընդ որում, որտեղ խոսակցություն, որոնց մոտ խոսակցություն է եղել, ասենք Նիկոլ Փաշինյանի կնոջ մասին, այդ մարդիկ լավ մասնակցել են այդ խոսակցությանը, բարոյական են վարքագծի խոսակցություններ, ես ուշում եմ մի անգամ հանդիպում էր, այո, հանդիպում էր Ռոբերտ Քոչարյանի հետ, և հանդիպման մասնակիցներից մեկը խոսակցություն փորձեց բացել Աննա Հակոբյանի հետ բունկերի պատմության մասին, Ռոբերտ Քոչարյանը սաստեց անկեղծությամբ, սաստեց ինձ, որ չարժի այդ խոսակցության մեջ մտնել, և ինձ շատ դուր եկավ այդ դրվագործը, որպես ընդդիմադիր կարարչես բենզին լցնել, մի բան ասել, գիտեք, ես վիդեոներ եմ տեսել, ինչպես, բայց Ռոբերտ Քոչարյանը իմ ամենայն հարգանքով իր նկատմամբ, ես կարծում եմ, ինքը այնպիսի թիմ տարավ խորհրդարան, որ այդ թիմին հիմա նայում ես, ժողովրդի աչքերով որ նայես, ժողովրդը ասում է ճիշտ արեցին, որ չընտրեցին 21 թվականին, իր կերպարը դրական, բացական կողմերով հանած, իր իշխանության սխալները ճիշտ հանած, բայց անկեղծորեն, որ նայում ես, ուր այնտեղ ընդդիմություն, լավ կերպարներ կան մի քանիսը ընդհանրապես, բայց երբ որ նայում ես խմբակցության իմաստով, մի Նիկոլ Փաշինյանը մատի վրա էր ֆռացնում ամբողջ խորհրդարանը, երբ որ ինքը ընդդիմադիր պատգամավոր էր, բայց փաստորեն այնտեղ 30-ից ավել 35 իբրև թե ընդդիմադիր պատգամավորներ կան, ես անկեղծ եմ ասում, եթե դուք հիմա ինձ հարցնեք, դուք գիտեք ինչքան ակտիվ լրագրող եմ, եթե դուք ինձ հարցնեք, ես 10-ից ավելի անունները չգիտեմ, կարող 10 հոգու անունը ասեմ, մնացածինը չիմանամ ուղղակի, և սա ես կարծում եմ մի օր պետք է նաև, չգիտեմ, երևի նախագահ պիտի խոսի սրա մասին, թե ինչու այսպիսի թիմ տարվեց, որովհետև այո, դրականորեն կարելի է իրան առանձնացնել, ու պետք է առանձնացնել, բայց առանձնացնել մյուս կողմից էլ չտենալ այնս խալը, որ այսպիսի թիմ գնաց խորհրդարան, դա կարծում չպետք է այդպես։ Միանշանակ, Բորիս ջան, եւ այո, ես եմ գտնում, որ ինքը մնում է մեր իրականության մեջ այն դեմքը, անկախ նրանից նորից ինչ խմբեր, ինչ մարդիկ, ինչ կարծիք ունեն, որը կարող է մեզ այս ճգնաժամից հանել, պարզապես ինքը միգուցե պետք է փոխի իր խորհրդատուներին։ Հիշում եք Ռոբերտ Քոչարյանը բանդից ասել էր, որ քաղաքական դաշտում ձևավորվելու է կոնսենսուս -1, ու նկատի ունենալով, որ -1-ը Նիկոլն է, բայց հիմա -1-ը ոնց էր ինքնա, այո, դաշտում կոնսենսուս կա իր դեմ, այո, միանշանակ, որտեւ մենք հասկացանք, որ Նիկոլը եւ այն մյուս ընդդիմությունը, մենք գիտենք ու մասին ենք խոսում, իրենք նույն թիմն են, խաղում են միասին, եւ պատահական չի, որ ես դա անընդհատ նկատում եմ, որ ցանկացած արտահայտություն անելիս Փաշինյանը երբեք Սերժ Սարգսյանին չի կպնում, նա միայն քննադատում է Ռոբերտ Քոչարյանին, ամբողջ ախպը վերջին ասելուսում կպավ Սերժ Սարգսյանին, ու եթե համեմատենք, թե ինչ քանակին է ախպանետում Ռոբերտ Քոչարյանին, որտեղ վտանգը Ռոբերտ Քոչարյանին են զգում, այո, այո, եւ հիշում եք մեր հարցազրույցներից մեկում ես ասացի, մեր առաջին նախագահը եղել է գլոբալիստ, մեր երրորդ նախագահը եղել է գլոբալիստ, երկրորդ նախագահը չի եղել գլոբալիստ, հետևաբար ինքը որևէ կերպ այս շրջանակների մեջ չի մտնում, եւ այդ ապաճառը, որ ամբողջ դաշտը կռվում է, պայքար է մղում հենց իր դեմ, որտեղ ինչ են հենց սարսափում իր գալուց, որտեղ իրեն հետ չեն կարողանալու պայմանավորվել այդ նույն իրենց կեղտոտ գողային կենտրոնների ծրագրերի շուրջ, այս է ամբողջ հարցը, եւ այո, ես գտնում եմ, որ ինքը ունի շատ մեծ պոտենցիալ, եւ այո, ինքը ունի բոլոր հնարավորությունները, եւ կապերը, եւ փորձառությունը, եւ ռեսուրսը, եւ նաեւ որ վարկյանին ինքը ուզի, որ իր կողքին հայտնվեն գործուն իրական դեմքեր, վստահ եմ դրա պակասն էլ չի լինի, ես համենայն պատրաստ եմ, բայց գոնե պետք է խորհրդատուներին պիտի փոխի, խորհրդատուներին պիտի փոխի, բայց գոնե մի անգամ պետք է բացատրի, թե ինչ էր 21 TV-ի այդ թիմը, այնտեղ Բորիջան, ես կարծում նորից կողքը եղած մարդկանց խորհուրդներով, գիտես, որտեղ այսօր շատ են, հիմա այնտեղ տես շատ մարդիկ կան, որոնք շատ լավ խոսում են, բայց իրենք մարդիկներ չեն, իրենք ռազմիկներ չեն, այսօր բոլորը խոսացող են, բայց երբ որ ասում ես արի գնանք, ես ինչ բան անեմ, պատմում, որ իրանք դեկորատիվ բույսեր են, Հայաստան դաշիկից պատգամավորներ կան, ու քիչ չեն, ես 3-4 ամիս իրենց չեմ կարողում հյուր հրավիրել, որովհետև այդ մարդիկ, դու գոնե լավ է, որ անկեղծ են, հասկացել են, որ իրենք ասելիք չունեն որպես քաղաքական գործիչ, բայց ցավոք սրտի այդ մարդիկ մանդատն են զբաղեցնում, լավ, հիմա արդեն ամփոփելով նայում եմ ձեր զրույցը, հա,
ծանր վիճակը, բայց գիտեք, ես ամեն անգամ երբ որ նայում եմ ձեր պայքարին, ուրիշ ցնողների պայքարին, ես ասում եմ, մենք պետք է ավելի, այսպես գործուն քայլեր անենք, ավելի ակտիվ լինենք, որտեղ եթե մարդը շատ ծանր ցավի միջով անցել, անկամ չի անցել այդ ցավը, մեջ գտնվում է, անցնում է, բայց կարևորը համար մարդը իր ամենաթանկ էակին, իր ընտանիքի զավակին տվել այս պետությանը, բայց համարում է, որ դրանից հետո անելիք ունի արդարության հասնելու պետությունից վիճակից հանուն, ապա մյուս քաղաքացիները ուղղակի պարտավորված են քարապատիկ ավել աշխատել, հա, բայց մյուս կողմից հուսահատություն է, որովհետև ըստ էության ելքը չի երևում, ու 17 թվի ելքի մասին չի խոսքը, այո, ելքը չի երևում, որովհետև մենք հասկանում ենք ինչքան խորը փոսի մեջ ենք, մենք հասկանում ենք թե ինչպես են բոլորը բոլորի հետ կապված, ինչպես է մեկի պոչը մյուսի ոտքի տակ, մենք հասկանում ենք ինչ դեր ունի ֆինանսական ռեսուրսը, որը այո, այսօր ոչ շատ շատ բան կարող է որոշել, օրինակ չգիտեմ, եթե գործոն է, մարդիկ պահում են լրատվամիջոցները, տասնակ միլիոնների փող են ծախսում, այնտեղ իրենց բիզնեսմենները գովազդ են դնում, օրինակ մեր ռեսուրսին երբեք գովազդ չեն տալիս, որովհետև դե հասկանում են, որ գովազդում տան, ու կարող է վերջի իրենց մասին էլ խոսի, Ամերիա բանկը ուներ մեր մոտ գովազդ, Ռուբեն Վարդանյանին քննադատելուց հետո հանեցին, դրանք մենք գիտենք, որ հանելու են, բայց ամեն դեպքում դիրքորոշման, դիրքորոշումը դա հենց է դա, որի հիմա այս վիճակը ո՞նց անել, հելնել ամեն ինչ մի կողմ դնել, ասել ճշմարտությունը, թքել բոլոր կապերի, չգիտեմ, այս են մյուս ազդեցությունների վրա ու ասել ճշմարտությունը ու փորձել այդպես ելք գտնել, իրավիճակ փոխել, թե հարմարվել, այնտեղ մի ռեսուրս էլ մենք ճարենք, չգիտեմ, մի մեկի փոչն էլ մեր ոտքի տակ լինի, չգիտեմ, մեր փոչն էլ մեկի ոտքի տակ լինի, որովհետև չի տանի, որտեվ նման ասում են սրտի ճանապարհը շատ կարճ է, չէ՞, և դուք հենց նոր շատ լավ ասեցի, քաղաքացի, եթե քաղաքացի ես, այդ դեպքում կստացվի, բայց մենք այսօր քանի քաղաքացի ունենք իրական, մեր խնդիրը դա, և նորից չմեղադրենք ժողովրդին, որտեղ ժողովրդին այդպեսին դարձրել են, այսօրն էլ չի, որ Եվրոպաներում կամ Միացյալ Նահանգներում ժողովրդը շատ ավելի լավն է, բայց այնտեղ կան խաղի կանոններ, այնտեղ կան որոշ օրենքներ, այսօր չպետք է ասել, ժողովուրդը տվել է Վիկտոր Համբարձումյան, տվել է Արամ Խաչատրյան, տվել է, չգիտեմ, Միկոյան, սովետի ժամանակ հետո տվել է Լիսկա, Շմայիս, չգիտեմ, այսինչ, այսինչ կերպարներ, որովհետև այդ օրվա իշխանությունը դա խրախուսել է ամեն գնով, ազնիվ մարդկանց պատժել են, անազնիվներին խրախուսել են, և դա նորից եմ ասում, նորություն չի, այն ինչ որ հիմա այսօր անում է Նիկոլա ամենաայլանդակերպով, իհարկե ինքը ասում է պլանը գերակատարել է, քանի որ արդեն գիտենք, չէ, որտեղից է գալիս և ովքեր են եղել նրա ուսուցիչները ամենակարևորը, բայց չմոռանանք, նորից եմ ասում, որ բոլոր այդ ականքներին ինչի մենք ունեցանք 44-օրյա պատերազմի ժամանակ այդքան մեծ թվով դավաճան գեներալներ, ես չեմ վախենում այդ բառը ասելուց, որտեղ իրենք ամենամեծ դերն են խաղացել այդ մեր պարտության մեջ, ինչու, որովհետև նորից նախորդ իշխանությունների ժամանակ նրանք խրախուսվում էին, պագունները նվերեին տալիս, ոչ թե հայրենիքի համար, արածի համար, այլ լավ ծառայելու տվյալ օրվա իշխանությանը, ես այդ հարցը բարձրացրել եմ, ես ասեմ, այդ ո՞նց ստացվեց, այդ գեներալները գրեթե ոչ մեկը Նիկոլի օրոք չի ընդունվել Վազգեն Սարգսյանի ակադեմիա ավարտել, դարել, իրանք ձեր օրոքը, այդ ո՞նց ստացվեց, որ 99% դեպքերում միայն սրիկաների էիք առաջ քաշել, կարելի է միայն երևի Խաչատուրովների ընտանիքը անել, մի երկու գեներալի երևի թե, մնացածը, այդ ինչ, այդ ինչն է գեներալ, դե հենց է դա, Բորիս, և ես նորից պիտի անդրադառնամ Արաք Արանյանի այդ հարցադրման, հիշում ես մի եթերի ժամանակ նա շատ լավ հարցադրում արեց, որ Հայաստան եք ուզում փրկեք, այն հներինը, թե այս նորը, հների ժամանակ Վիգեն Սարգսյանն էր պնանախար, այսօր Պապիկյանն է, այն ժամանակ, չգիտեմ, ազգային ժողովում Ծառուկյաններ ու Լֆիկներ, այսօր Գրզոնա ու Արսենյանն է, այսինքն որ Հայաստան, դա նույն Հայաստանն է, նույն արժեհամակարգերով, նույն այլանդակությամբ, նույն այլասերվացությամբ,
Եվ հետևաբար սպասել, որ դրա արդյունքում ժողովուրդը այսպես կվերկանա, կկանգնի այդ ընդդիմության, չկա ընդդիմություն։ Այսօր այդ ընդդիմությունը եւ իշխանությունը ստեյության ինչքան ուզում է վիրավորվեն։ Հիմա կասեն մեզ մի համեմատեք, մեր ժամանակ այլ ա եղել, ձեր ժամանակ այլ չի եղել։ Ձեր ժամանակ ուղղակի ձնագունդը այսքան չէր մեծացել։ Հասկանալի, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Գիտեմ, լիքան շնորհակալ եմ մեր գյուղ, այս հետաքրքիր կարծում եմ միջավայր գալու, որովհետև գյուղում ավելի պարզ է, կարող ենք տաղավարում հանդիպել, բայց գյուղում ավելի չէ, շատ հաճելի է, շատ շնորհակալ։ Արարատին չնայած արգելված է մեզ նայել Արարատին նայել։ Եվ անունը ասել, հիմա պիտի արդեն Արարատի փոխանակ Արագած ասենք։ Աղրիդախ, չէ, Աղրիդախ պիտի ասենք կամ Միրզոյան։ Ամեն դեպքում շնորհակալ եմ հետաքրքիր զրույցեր, արգելի հեռուստատողներ, հիշեցնեմ, որ ես զրուցում եի Տիկին Նարա Մելիքյանի հետ, Մուրազի ակումբում, տեսություն կհանդիպենք։